Որքանով որ հասցրեցի հասկանալ, Վաղարշապատ եւ Խոյ խոշորացված համայնքների համայնքապետի ընտրությունները միայն Էջմիածին քաղաքը եւ ընդհանրապես Վաղարշապատ եւ Խոյ համայնքները սիրողների համար է համայնքապետի ընտրություններ։ Այլապես այնպիսի տպավորություն է, որ այս ընտրությունները որոշիչ են դառնալու, թե Հայաստանը դեպի որ ուղղությամբ է գնալու կամ որ ուղղությամբ են տանելու Հայաստանին, դեպի հյուսիս, թե արևմուտք։ Որոշ համաքաղաքացիներ էլ այս ընտրություններով անձնական խնդիրներ, անձնական հարցեր են լուծում։ Ու քանի որ ես կարծում եմ դա այդպես է, ուրեմն ես իբրև էջմիածնեցի, իբրև Էջմիածինը շատ սիրող մարդ, իբրև մեր հայրենիքը շատ սիրող մարդ, կոչ խնդրանքով դիմում եմ իմ համաքաղաքացիներին։ Բոլոր այն թեկնածուները, ովքեր որ մեզ կտանեն դեպի հյուսիս, այդ թեկնածուներին ձայն չտաք, այդ թեկնածուներին չընտրեք։ Տեսել ենք, թե վերջին հարյուրամյակներին այդ հյուսիսը մեզ հետ ինչպես է վարվել։ Մի բան էլ ասեմ, ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, թե իմ համաքաղաքացիներից քանիսն են այս ընտրություններով անձնական խնդիրներ, անձնական հարցեր լուծում։ Ու մի բան անպայման հաշվի կառնեք ձեր ընտրությունը կատարելուց։ Անկախությունը բացարձակ արժեք է։ Բարի լույս ձեզ։